Այսօր Հայաստանի Հանրապետությունում հաստատված է կառավարություն, որը մարդու իրավունքների խախտման դեմ պայքարող մարդկանց և կառույցների դաշնակիցն ու հովանավորն է։ Մատենադարանում համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության ժամանակ իր ելույթում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, որ իրենց համար կարևոր է արձանագրել, որ մարդն իսկապես բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետությունում։ Իրավունքների պաշտպանության մեր բանաձևը հավասար հնարավորություններ ստեղծելն է բոլոր քաղաքացիների համար, և այդ հավասար հնարավորությունների նկատմամբ հավասար հասանելիություն ստեղծելը, և մենք հետևողականորեն գնալու ենք այս ճանապարհով, որովհետև մեր քաղաքական տեսակետը և հայացքը գաղափարախոսությունը հետևյալն է, որ իրավունքների պաշտպանության համատեքստում առաջին անելիքը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի իր սոցիալական, գիտական, տնտեսական, քաղաքական դիրքին արժանանա իր օբյեկտիվ ընդունակությունների իրացմամբ։ Սա չի նշանակում, թե այն մարդիկ, ովքեր կարող են չունեն այդ օբյեկտիվ ընդունակությունները, պետք է դուրս մնան այս քաղաքականության շրջագծից և ուղեծրից։ Այո, մարդը բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետության կառավարության համար, Հայաստանում հաստատված իշխանության համար, և մեր ամենակարևոր անելիքը մենք համարում ենք այն, որ մարդը լինի բարձրագույն արժեք նաև ուրիշ մարդու համար։ Ժառանգություն կուսակցության վարչությունը փետրվարի 19-ին կայացած նիստում որոշում է ընդունել կուսակցության հերթական համագումարն անցկացնել մարտի 31-ին Երևանում։ Ժառանգություն կուսակցության հիմնադրման օրվանից 2002 թվականից լինելով թվով 12-րդը համագումարը կհամախմբի Հայաստանի բոլոր ծայրերից ժամանած պատվիրակներին ու հյուրերին, քննարկելու հանրապետության և հայ ժողովրդի առջև ծառացած ներքին ու արտաքին մարտահրավերները։ Համագումարի ընթացքում կլսվեն հրատապ զեկույցներ տեղի ունեցող վերջին զարգացումների մասին, կընտրվի վարչության նոր կազմ և կհրապարակվի երկրի արդի իրավիճակից բխող ժառանգության բանաձևը։ Փետրվարի 20-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթ նստավայրում դատավոր Մակյանի նախագահությամբ շարունակվել է պարեկապահական ծառայության գունդը զավթելու և մի շարք ծանր հանցագործություններ կատարելու մեջ մեղադրվողների դատական նիստը, որի ընթացքում գործով տուժող սպանված ոստիկան Գագիկ Մկրտչյանի ընկեր Վլադիմիր Սիրեկանյանը դեմ է արտահայտվել Սասնա ծռերի համաներմանը։ Հիշեցնենք, որ նախորդ դատական նիստերին Հայաստանի ոստիկանապետ Վալերի Օսիպյանը և Երևանի նախկին փոխոստիկանապետ Վարդան Եղիազարյանն առարկել էին Սասնա ծռեր խմբի 10 անդամներին համաներում շնորել։ Առաջարկից, որ ինձ տանեն հիվանդանոց, երկար առաջարկեց ահագին, ես մնացի շտաբության մեքենայի մեջ, ընդեղ էր ահագին Նիկոլ Փաշինյանը նկարահանում էր այդ պահին, վիդեո կա YouTube-ում, դեր կարող եք նայել, որ ոնց է խնդրում պարոն Օսիպյանը, և առարկում էին, որ ինձ տանեն հիվանդանոց։ Այն նշեցիք, որ անձանց բերեցին հանգստի սենյակ, կնշեք ովքեր էին, որ բերեցին ձեր հետ հանգստի սենյակ։ Ովքեր էին մեր Մարտիրոսյան Արամայիսներ մեր հետ, այս տղան, որ նորստեղ էր, ես նոր հիշեցի, որ ինքն իրան բերեցին տեղ հետո, մենք որտեղ էին, հետո իրան բերեցին տեղ։ Խոսքը Չալաբյանի մասին։ Նոր որ ինձանից առաջ ցուցում էր։ Հա, Մարտիրոսյան։ Հա, իրան ՊՊ-ից, ՊՊ-ԳՎ-ից, իրան բերեցին բանից, սպեցնազից երկու հոգի տղաներից, իրան իրան կային մեր հետ։ Անունները քիշեք։ Անունները Գարիկ էր մեկի անունը, մյուսը չեմ հիշում։ Այն նշեցիք Օսիպյանի մասին։ Այն։ Պարոն Օսիպյանը ինչպես էր հայտնվել գնել։ Պարոնոս մենք այնտեղ սենյակում էին, որ պարոն Օսիպյանը եկավ առանց պագոնների, ես դարմացա, ես ոնց հայտնվեց, ես էլ չիմ առաջիկ։ Ազգային ժողովում կայացել է Իմ քայլը խմբակցության պատգամավորների և առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հանդիպումը։ Լրագրողների հետ զրույցում նախարարն ասել է, որ հանդիպումը տեղի է ունեցել իր նախաձեռնությամբ։ Անդրադառնալով հարցին, թե ինչու են նախկինում իր կողմից ղեկավարած բժշկական կենտրոնին հատկացվել 57,037,000 դրամ պետպատվեր, երբ նախորդ տարի հատկացվել էր այս գումարի ուղիղ կեսը, Թորոսյանը պատասխանել է, որ ինքն այս բժշկական կենտրոնի հետ որևէ կապ չունի և չի հանդիսանում սեփականատեր։ Պարզապես նախկինում եղել է այս կենտրոնի տնօրեն։ Նա միաժամանակ չի հերքել, որ Պուշկենտրոնի տնօրենն այժմ իր կինն է։ Ես
սեփական բժշկական կենտրոն չունեմ, հիմա ասեմ երկրորդ մասին պատասխանին։ Ձեր իմ կինը սեփական բժշկական կենտրոն չունի։ Ուրեմն մի ռոպե, ուրեմն պատասխանում եմ հարցին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության 2019 թվականի բյուջեյով եղել է մոտավորապես 10 միլիարդ դրամի աճ։ Հետևաբար գրեթե բոլոր բժշկական հաստատությունները ստացել են ավելի շատ գումար, քան ստացել են 2018 թվականին, այդ թվում ձեր նշած շատ կենտրոններ։ Ընդհանրապես մի քանի կենտրոն Երևանում ստացել են քիչ դեռևս, որովհետև գումարների բաշխումը կատարվել է սկզբունքով, թե իրենք ինչքան ծառայություններ մատուցել անցյալ տարի, նաև վճարովի ու կապվել է վճարով, ես սրա մասին բազմցը շեշտել եմ, ու Աստիկի, Էրեբունի, Արաբկիրի, բժշկականի, դրանք բոլորը աճել են, նույնիսկ Հանրապետական հիվանդանոցն է աճը զարմանալիորեն, բոլորի մոտ եղել է բյուջեի աճ, և այդ աճերը վերանայվելու են նաև տարվա ընթացքում, հնարավոր է լինել իջեցումներ և բարձրացումներ տարբեր բժշկական հիմնարկներում, կան ծառայություններ բժշկական հիմնարկներում, որոնք որ ստաբիլ մնում են անկախ կատարված այլ ծառայություններից, դա հիմնականում օրինակ դիալիզի ծառայությունն է, դա օրինակ ծննդոգնությունն է, որ ուղղակիորեն կապված է ծնունդների թվի հետ, շատ ծնունդներ է ընդունվում, հետևաբար շատ է գումար ստանում, այսինքն այդտեղ մեր գործոնը ընդհանրապես չկա, սրտի ծրագրերն է, որ օրինակ Stanford Life-ով գալիս են շատ դեպքերի այդ կենտրոնը տեղն հետևաբար փոխատուցումներ ելնում։ Այս տարի նոր ծրագրեր են ներդրվել, օրինակ նույն այդ կաթվածի ծրագիրը հավելյալ գումարներ աուղել առաջին հիվանդանոց եւ Երեբունի բժշկական կենտրոն, այդ շարունակական process-ը, դրա մեջ որևէ արտասովոր բան չկա, իջեցումներ մեծ եղել է Սուրբ Գրիգոր լուսավորիչում, մի փոքր եղել է նոր մարաշում, որը եթե կատարողականը փոխվի հնարավոր է տարվա մեջ վերանայվի, ինչ վերաբերում է MIPS բժշկական կենտրոնին, ուրեմն եղել է, եթե չեմ սխալվում, 25 դարել է 50 քանի միլիոն դրամ, այդ կենտրոնի 600 միլիոն դրամ շրջանառության շրջանակներում, այդ կենտրոնը 2017 թվականին ընդհանրապես պետպատվեր չի ստացել, 18-ին մարտին է ստացել 25 միլիոն դրամ ու եղել է ամենաքիչ ստացող կենտրոնը բոլոր կենտրոնների մեջ, հիմա մենք այդ ծրագրով մեծ վերաբաշխում ենք արել, նաև շատ ստացել են դժվարամատչելի ծառայությունների համար Գյումրի բժշկական կենտրոնը, Գորիսի բժշկական կենտրոնը, որտեղ ես այդ կենտրոնի տնօրենն եմ եղել ընդամենը 6 տարի։ Միայն տնօրեն պարոն Իննա, չէ՞ տնօրեն։ Հա, ուրեմն առնչություն չունեք պարոն Հակոբյանը, ակերության հետ որևէ ձևով որևէ առնչություն։ Առնչություն չունեմ որևէ բժշկական կենտրոնի հետ, որևէ բժշկական կենտրոնի սեփականատեր չեմ։ Նախորդ տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Երևանի պետական համալսարանում տեղի ունեցած չարաշահումների վերաբերյալ համացանցում առկա հրապարակումների իսկությունը ստուգելու նպատակով ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչության ծառայողներն իրականացրել են համապատասխան ստուգումներ։ Այդ ընթացքում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից ոստիկանությունն ուղարկվել պետական վերահսկողական ծառայության կողմից Երևանի պետական համալսարանում իրականացված 80 սիրությունների նյութերը։ Նյութերում առկա են եղել համալսարանում կատարված առանձնապես խոշոր չափերի չարաշահումների վերաբերյալ տեղեկություններ։ Այդ տեղեկությունները ստուգելու նպատակով ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում նախապատրաստված նյութերի ընթացքում հայտնաբերվել են մայր բուհում կատարված մի շարք չարաշահումներ։ Պարզվել է, որ համալսարանի 18 աշխատակից 2015-ից 2018 թվականներին տարբեր ամիսների փաստացի չեն հաճախել աշխատանքի, երկար ժամանակով բացակայելով Հայաստանից։ Առանձինք պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով և խմբային շահերից ելնելով աշխատակիցների բացակայությունները ոչ միայն չեն արձանագրել աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրերում, այլև պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ են արձանագրել։ Այս ամենի հետևանքով փաստացի աշխատանքին չհաջախած անձանց անվամբ որպես աշխատավարձ դուրս գրված շուրջ 18 միլիոն դրամը հափշտակվել է։ Պարզվել է նաև, որ Երևանի պետական համալսարանի տարածքում վարձակալական հիմունքներով տնտեսվարող սյուբյեկտներից մեկի 2008-2012 թվականներին տված վարձավճարները մասնակեն մուտքագրվել համալսարանի հաշվե համարին։ Այս ապօրինության հետևանքով էլ յուրացվել է 9 միլիոն 200 հազար դրամ։ Նյութերի նախապատրաստման ընթացքում ոստիկանության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազման վարչության ծառայողները ստացած օպերատիվ տվյալներն իրացնելիս կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունն է հրավիրել Երևանի պետական համալսարանի հետ համագործակցած ընկերություններից մեկի փաստացի ղեկավարին։ Գլխավոր վարչությունում տրված հաղորդման
համաձայն, ընկերության փաստացի ղեկավարը համալսարանի ղեկավար պաշտոնատար անձի հետ պայմանավորվածություն է ձեռք բերել շինարարական աշխատանքների կատարման պայմանագիր կնքելու վերաբերյալ։ Մասնավորապես բուհի ղեկավար պաշտոնատար անձը ընկերության ղեկավարից որպես կաշառք ստացել է $10,000 ընդհանուր արժողությամբ գույք։ Այլ կերպ ասած, ընկերության ղեկավարը մասնակի վերանորոգել է նրա բնակարանը և առանձնատունը, ինչպես և ջեռուցման համակարգ է տեղադրել։ Այս ամենի դիմաց բուհի ղեկավար պաշտոնատար անձը 2015 թվականին ընկերության հետ շուրջ 400 միլիոն դրամի շինաշխատանքների կատարման պայմանագիր է կնքել։ Դեպքերի արդի ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել խոշոր չափերի յուրացման կամ վատտման, պաշտոնյական կեղծիք կատարելու, պաշտոնատար անձի կողմից առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու և կաշառք տալու հատկանիշներով։ Քրեական գործը ոստիկանությունից ուղարկվել է քնչական կոմիտե։ Դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հայաստանի Հանրապետության տվյալահաշվության հանրային կապերի բաժնից հայտնում են, որ Գյումրի քաղաքի Պրնսկամարտի և Շախմատի մանկապատանեկան մարզադպրոցներում արի երևույթ նույնապովանդակ կոռուպցիոն չարաշահումների փաստերի արտիվ Շիրակի մարզի տվյալահաշվությունում հարուցվել են քրեական գործեր։ Ըստ հաղորդագրության, մարզադպրոցների տնօրենները իրենց պաշտոնական դիրքն օգտագործելով համայնքային ենթակայության նշված մարզադպրոցների տարբեր հաստիկներում աշխատանքի են հրամանագրել իրենց մտերիմներին, որոնք իրականում ընդհանրապես աշխատանքի չեն հաճախել, սակայն ստացել են իրենց անվան հաշվարկված աշխատավարձերը։ Մասնավորապես նշվում է, որ Պրնսկամարտի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրենը 2013 թվականից մինչև 2018 թվականը աշխատանքի է ընդունել 7 քաղաքացու, նրանց հրամանագրելով որպես փոխտնօրեն մարզիչ հավաքարար բանվոր պահակ։ Վերջիններիս անվամբ 2013 թվականից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 31-ը տարբեր ժամանակահատվածներում հաշվարկվել և վճարվել է ընդհանուր 23,800,700 դրամ գումարի աշխատավարձ։ Ըստ նախապատրաստված նյութերով ձեռք բերված տվյալների նույն եղանակով Շախմատի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրենը 2010 թվականից մինչև 2018 թվականն ընկած ժամանակահատվածում աշխատանքի է ընդունել 5 քաղաքացու, նրանցից 4-ին հրամանագրելով որպես մարզիչ մանկավարժ, 1-ին բանվոր։ Վերջիններիս կողմից 2013 թվականից մինչև 2018 թվականի տարբեր ժամանակահատվածների կտրվածքով աշխատանքի չհաճախելու պայմաններում նրանց անվամբ հաշվարկվել և վճարվել է ընդհանուր 9,305,696 դրամ գումար։ Ինչպես այսօր լրատվականի հարցմանի պատասխան հայտնեցին Գյումրու համայնքապետարանի մամուլի ծառայությունից, համայնքային կազմակերպությունների հաստիկացուցակը տարիֆիկացիան հաստատում է ավականին։ Ըստ հաստատված հաստիկացուցակի տրվում է գումար։ Տնօրենին քաղաքապետն է ներկայացնում ավականուն, իսկ աշխատողներին ընդունում և ազատում է համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրենը։ Համայնքապետարանն այդ գործառույթի հետ կապ չունի։ Երկու համայնքային ոչ առևտրային կազմակերպության Պրնսկամարտի մանկապատանեկան և Շախմատի մանկապատանեկան մարզադպրոցների մասով գործերը գտնվում են իրավական տիրույթում։ Քրեական գործերի նախաքննությունը հանձնարարվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությանը։ Հապետ Հարությունյան այսօր։ Ծանրաբեռնված միկրոավտոբուսներ, ուղևորների որսով զբաղված վարորդներ, ժամային գրաֆիկներից շեղումներ ու մի շարք անհարմար իրավիճակներ։ Գյումրիում քաղաքային տրանսպորտից դժգոհությունները բազմաթիվ են, երթուղիները սպասարկող ընկերություններն էլ շահավետությունից են բողոքում։ Արդյունքում 11, 14 և 28 համարներն արդեն հրաժարվել են երթուղին շահագործելուց։ Գյումրու համայնքապետարանի տրանսպորտի բաժինը երկար է քննարկել ու որոշել Գյումրու համար երթուղային նոր ցանց ստեղծել։ Ծրագիրն արդեն նախագծման փուլում է։ Մեր երթուղային ցանցը, որը արդեն 10 տարի է, 5 երթուղային ցանցը չի համապատասխանում մեր քաղաքին։ Դրա համար որոշել ենք կդել ենք նման կազմակերպություն, ով որ զբաղվում է հիմա հեսպային նոր երթուղային ցանցով, երթուղային ցանց ենք պատվիրել, որը որ խոստացել են 4-5 ամսում մեզ լրիվ հիմնավոր երթուղային ցանց տան։ Երկրաշարժից 30 տարի անց քաղաքի ուրվագիծը փոխված է, տնակային թաղամասերից շատերն արդեն չկան։ Փոխարենը տարիների ընթացքում նոր թաղամասեր են ձևավորվել։ Երթուղային նոր ցանցի նախագծման աշխատանքներում այս ամենը հաշվարկված է։ Բազմաթիվ պահանջներ են ներգրավել տվյալ կազմակերպությունը մեզանից, մենք տվել ենք ամբողջ բնակցության թվաքանակ ընդրատեղամասերով առանձին քարտեզի վրա նշված։ Մենք տվել ենք բոլոր նոր հիմնարկ ձեռնարկությունների տվյալներ 20-ից ավել աշխատատեղ ունեցող, որը վերցրել ենք վիճակագրական վարչությունից, տվել ենք դպրոցները, բոլոր քաղաքի մանկապարտեզները, նաև մեծ հիմնարկ ձեռնարկությունները, որով որ պետք է հստակ այնպիսի ցանց կազմեն, որպեսզի ընդգրկված բոլոր երթուղիները աշխատեն շահավետ։
Գյումրի կներկրվեն 40-ից 45 ավտոբուս համայնքային և պետական բյուջեների հաշվին։ Դրանց զուգահեռ կշարունակեն աշխատել առկա 15 ավտոբուսները։ Քաղաքային տրանսպորտի նոր ցանցի հետ կապված մրցույթը կկայանա հունիսին, ընդ որում 2003, 2004, 2005 թվականների արտադրության միկրոավտոբուսները մրցույթին մասնակցելու իրավունք այլևս չեն ունենա։ Ավելի շատ առավելությունը տալու ենք ավտոբուսային երթուղիներին, որոնք անցնելու են կենտրոնական փողոցներով։ Այսինքն, իմ կարծիքով մոտավորապես ունենալու ենք 3-4 ավտոբուսային երթուղի։ Երթուղային նոր ցանցի շահագործմանը զուգահեռ կշահագործվեն 70 նոր սմարթ կանգառները։ Նախաձեռնության հեղինակը 30-ամյա նորայժն է, որը մշտապես բնակվել է Ռուսաստանի Դաշնությունում, բայց որոշել է հարազատ քաղաքի համար մնայուն գործ կատարել, հայացքն ուղղելով դեպի կանգառները։ Որպես միտք եկա, որպես սոցիալ բիզնես պրոյեկտ է, աստանովկիքները, то есть համլավություն կինես քու քաղաքի, համ պետությանը, համե հնարավորություն կուտա, որպես բիզնես դիգը զարգացնես, էլի։ Ու ես այդ պրոյեկտը սաղլերև կծեցի, պրեզենտացիայի եկա քաղաքապետարան, ինձ շատ լավ ընդունեցին, խոսացի քաղաքապետի հետ, ու ռանք սնոր շատ լավ է, զարգացրա, սկսե առաջ, ու արդեն դեմ սկսել ենք ձեխտկակալ հարցերը ուսումնասիրել։ 70 կանգառ 3 տարում ամբողջությամբ կվերանորոգվի, այն ու հետև համաձայն ծրագրի կանգառները կապահովվեն Wi-Fi սարքերով։ Սմարտ անստանովքին ինչ տեսք է, որ ինքը թազա է, ինքը աբարլուն կենի սոլնիչնը պանելով ու Wi-Fi տոչկը տոստոպներով։ Մեկ էլ միամ համի արդենել է պրոսեսի մեջ է դիկ USB զարյատկիքներ հելախոսների համար։ Բայց առաջինը մեր առաջի էտապի մեջ քայլը դիք պրոստը հին աստանովկիքները հանել, թազա աստանովկիքները տնել, որ մարդիկ գերն աբավով, թազա շուշեկները ջարդա չեղնին, սաղ թազաները գա ձեղնի, համ քաղաքի տեսան վիդելի ոպշի փոխեգը, համե աբավով կեղնի ժողորդի համար, որդև սեղացի մի կանգարները մեկ շեն վտանկավոր ունենքը։ Սմարթ կանգառների ծրագրի մեկնարկը կտրվի մի քանի ամսից երթուղային ցանցի մրցույթներին զուգահեռ։ Կհստակեցվեն նաև ժամային գրաֆիկները։ Մինչև երեկոյան ժամը 22-ը Գյումրիում տրանսպորտային միջոցները կաշխատեն առանց խոչընդոտների, վստահեցնում են ոլորտի պատասխանատուները։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբում քաղաքացիներ Արամ Վարդանյանն ու Գոր Մարտիրոսյանը ասուլիսով են հանդես եկել։ Նրանք պահանջում են վերականգնել քաղաքացի Արամ Վարդանյանի իրավունքները։ 2018 թվականի նոյեմբերի 19-ին տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային ավտովթարի հետևանքով քաղաքացի Արամ Վարդանյանն իրեն պատկանող Audi S6 մագնիշի ավտոմեքենայով Գյումրու Մուսայելյան փողոցում հարվածել է Mercedes մագնիշի մեքենային, որի հետևանքով նյութական վնաս է պատճառվել տվյալ մեքենային։ Իսկ դեպքից մի քանի օր անց ապահովագրական ընկերությունից քաղաքացի Արամ Վարդանյանին գումարի պահանջով փաստաթուղթ է ներկայացվել, որտեղ 961,000 ՀՀ դրամի տուկանքի պահանջ է եղել։ Արամ Վարդանյանը պնդում է, որ այդ գումարի պահանջը անօրինական է։ Երբ որ չի ստորագրում տվյալ մարդը, տվյալ անդորագրի տակ, աբարատը սարքիցելած անդորագրի տակ, ինչի համար է տվյալ գործողությունը համարվում իրական, երբ որ չկա ստորագրություն։ Միևնույն ժամանակ անդորագիրը ստանում է լիարժեք ուժ, երբ որ կա ստորագրություն մեկ կողմի, մյուս կողմի։ Սևյանի ակումբի վերակառուցումն այլևս իրականություն է։ Վերջին տարիներին շատերի ուշադրության կենտրոնում հայտնված Սևյանի ակումբը վերակառուցելու ծրագրեր ներկայացվեցին հանրային քննարկման ժամանակ։ Հավանության արժանացած ծրագրերը այնուհետև դրվեցին ավականու քննարկմանը։ Բալետ 2021 հիմնադրամը Հայաստանի վաստակավոր արտիստ Ռուդոլֆ Խարատյանի հետ ներկայացրել էին ծրագիր՝ Սևյանի ակումբը մշակույթի կենտրոն դարձնելու նպատակով։ Ավականին միաձայն ընդունեց ծրագիրը, իսկ արդեն այսօր ստորագրվեց ուշագիր Գյումրու համայնքապետարանի և Բալետ 2021 հիմնադրամի միջև։ Սևյանի ակումբը կվերակառուցվի ու կդառնա մշակույթի կենտրոն։ Քանի տարի առաջ նո սկսեցին բավականին հետաքրություններ պալատի նկատմամբ եւ այսօր այդ հավակնորդներից մենք փոխմբռման հուշագիր որոշեցինք նաեւ ստորագրել, ուրեմն Բալետ 2021 կազմակերպ հիմնադրամի հետ, որովհետև նաև հանրային քննարկում անցկացրեցինք, հանրային քննարկման արդյունքում նաև եղան տարբեր կարծիքներ, եւ այդ կարծիքներից գերակա մասը բնականաբար մեր համայնքը, մեր քաղաքի բնակչությունը, արվեստագետները, նաև մշակույթի նախարարության ներկայացուցիչները, ու
նախընտրեցին պալետ 2021-ին։ Մենք պարտավորվում ենք անպայման բոլոր մեր ուժերը ներդնել, մեր հնարավորությունները, որպեսզի էլի Գյումրիին վերադարձնենք այդ մշակույթի պալատի թե ժառանգությունը, թե նորապական, ու ինք անպայման Գյումրիի համար դառնա մի տեղ, որը թե իրա երեկոների հետակապված, թե իրա ցերեկներ, այսինքն առօրյա կյանքին բերի մի նոր գույն, մի նոր ձևաչափ ու նոր որակներ։ Բարդ կառույցը լինելու այն իմաստով, որ իր մեջ ունենալու է եւ պարարվեստ, դասական պարարվեստ, եւ մտածողներ, այսինքն խորեոգրաֆներ, եւ ամենակարևորը ուրեմն կլինի մեր հորեստուն անվան, այդ հորեստուն անվանը մեր արխետիպը, հայի էությունը, որն է հայի առանձնահատկությունը։ Գյումրու ռուսական գիտության մշակույթի կենտրոնում հիշվելու մեծ արվել են աֆղանական պատերազմի մասնակիցները։ Լրացել է աֆղանական պատերազմի 30 տարին։ Ռուսական գիտության մշակույթի կենտրոնում ցուցադրվել է կարճամետրաժ ֆիլմ, որը պատմել է 1979-ից 1989 թվականներին Աֆղանստանի տարածքում տեղի ունեցած ռազմական գործողությունների մասին։ 30 տարի առաջ Աֆղանստանը լքած խորթային զորքերի մեջ մեծ թիվ էին կազմում նաև հայերը։ Նրանց առջև դրված մարտական հանձնարարությունները հայ զինվորները պատասխանատվություն պատվով են իրականացրել։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր իրադարձություն է, որովհետև հայրենական մեծ պատերազմից հետո սա երկրորդ մեծ ռազմական իրադարձությունն է, եւ այն մարտիկները, որոնք մասնակցել են պատերազմական գործողություններին, արժանապատվությամբ իրականացրել են իրենց առջև դրված հանձնարարությունները։ Եղան նաև կորուստներ, ու անկախ քաղաքական գնահատականներից այդ տարիներին զինվորները, սպաները քաջ գտնվեցին ու վերադարձան իրենց հայրենիք։ Լեզվի կոմիտեն աչալուրջ հետևում է նորընտիր պատգամավորների խոսքին եւ սխալների դեպքում գրավոր ձևով հորդորակներ կուղարկվեն։ Այս մասին հայտնել է Լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանը։ Լեզվի կոմիտեն դիտարկում է նաեւ հեռուստաընկերությունները։ Ըստ Գյուրջինյանի, հաճախ է հեռուստատեսությամբ լսում գրեհկաբանություն, փողոցային խոսք։ Կոմիտեն հորդորակներ է ուղարկել նաեւ տարբեր հեռուստաընկերություններ, որոնք ուրախություն իրեն ընդունվել են ի գիտություն։ Ես ձերբերում եմ համարում այն, որ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019-23 թվականների ծրագրում ընդգրկվել են լեզվակաղակականության նարնչվող դրույթներ։ Դրանցից մեկը սա է, ստեղծել անրաժեշտ պայմաններ հայերենի իբրև ժամանակակից գիտության լեզվի գործարության ու զարգացման համար, եւ մյուսը շատ կարեւոր, որ հասարակության արդեն բոլոր խավերին, խմբերին, տարիքային եւ այլն առնչվում է հեռուստատեսության եթերի հարցն է, որ պիտի այն մաքրվի լեզվական ցածրորակ արտադրանքից։ Հեռուստաընկերությունների աշխատողները լավ գիտեն, որ մենք իրենց ամփոփագրեր ենք ուղարկում, հորդորակներ, եւ զգում են մեր շնչառությունը իրենց դիգունքին կամ կողքին, եւ մենք աջակից ենք, եթե նախկինում տեսչությունը պատժիչ ջոկատի դեր էր կատարում, մենք այդպիսի դեր չունենք։ Մեր նպատակը հայերենի ըստ ամենայնի տարածումը եւ զարգացումն է Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Դա մեր կանոնադրական պարտականություններից մեկն է։ Հայերենի պահպանումը, տարածումը եւ զարգացումը, պահպանումը հատկապես Փյուրքի համար։ Խոսքը այն մասին չէ, որ մենք թորած լեզու ենք ուզում ունենալ հեռուստատեսության, բոլորովին այդպեսի կարծիք չպիտի ձևավորվի, որ մենք մակրամոլ ենք, ոչ, մենք ուզում ենք, որ հայկական հեռուստաընկերություններով եւ ռադիոյով հնչի ճիշտ, կենթանի, բնական հայերեն։ Այդ բնական հայերենը ենթադրում է, որ կարող են լինել նաեւ փոխարյալ բառեր, շատ բնական է, ոմանց թվում է, թե մենք մակրամոլ ենք, այդպես չէ, կարող են լինել ժողովրդական բարեր, բարբար կարող է հնչել վերջապես այդ ֆիլմերում, հերոսները տարբեր մարդիկ են։
մեզ հարցնում են լրագրողները և լրագրողական խմբեր, ինչ անենք, ինչպես անենք և այլը։ Մենք այդ մասին բարձրաձայն չենք խոսում, անուններ չենք տալիս, դա լինում է թե իմ միջոցով, թե կոմիտեի այլ աշխատակիցների։ Կրկնում եմ, մենք վաղը չենք կարող ունենալ լեզվական այլ որակ, դա ժամանակ է ուզում, ժամանակ է պահանջում, բայց որ կունենանք միահամուր ջանքերով, այստեղ ես կասկած չունեմ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները ժամանել են Երևան, այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Համանախագահները Հայաստանում են, նախատեսված են հանդիպումներ արտգործնախարար Զորաբ Մնացականյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, նշել է խոսնակը։ Կյանքի 86-րդ տարում մահացել է ամերիկահայ մեծանուն բարերար Լուիզ Մանուկյան Սիմոնը։ Տիկին Լուիզի բացառիկ աջակցությունը թե Հայաստանի և թե Արցախի զարգացման գործում անգնահատելի են։ Լուիզ Մանուկյան Սիմոնը ծնվել է 1933 թվականի մայիսի 19-ին Դետրոյթում։ Նրա հայրը հայտնի հասարակական գործիչ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս բարերար Ալեք Մանուկյանն է, ծնունդով Զմյուռնիայից, ով մեծ ներդրում է ունեցել աշխարհի հայերի համախմբման գործում։ Ալեք Մանուկյանը եղել է հայկական բարեգործական ընդհանուր միության 5-րդ նախագահը։ Լուիզ Մանուկյանն ամուսնացել է Արման Սիմոնի հետ ու ապրել Մանհեթենում։ 2007 թվականին 1.2 միլիոն դոլար ֆինանսավորել է Միչիգանի համալսարանի հայուսանողներին։ 1979 թվականին Լուիզ Մանուկյան Սիմոնը ծառայության է անցել Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսության արևմտյան թեմում, եղել է առաջին կին ծառայողը։ 2000 թվականին Լուիզ Մանուկյան Սիմոնը և նրա եղբայր Ռիչարդ Մանուկյանը 2 միլիոն դոլար նվիրաբերել են Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու շինարարությանը։ Լուիզ Մանուկյան Սիմոնը ունի մեկ աղջիկ, Քրիստինեն, և երկու որդի՝ Դավիթն ու Մարկը։ 2012 թվականի նոյեմբերի 26-ին ամենայն հայոց Գարեգին Բ. Կաթողիկոսը Լուիզ Մանուկյան Սիմոնին պարգևատրել է ասպետ Սուրբ Էջմիածնի շքանշանով։ Հալեպի սրբոց Քարասնից մանկանց եկեղեցում վերականգնողական աշխատանքների ավարտից հետո մարտ-ապրիլ ամիսներին կմատուցվի առաջին պատարագը։ Այս մասին հայտնում է Ռիարուն, մանրամասնելով, որ եկեղեցին պայթեցվել էր Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից 2015 թվականի ապրիլին։ Հայտնի է, որ ահաբեկիչները պայթուցիկը տեղադրել էին հիմքի տակ գտնվող ստորգետնյա թունելներում։ Ինժեներ Գաբրիս Թամասյանը պատմել է, որ իրականացված աշխատանքի ծավալն ահռելի է եղել։ Սրբոց Քարասնից մանկանց եկեղեցու վերականգնման աշխատանքներն իրականացվում են Հալեպի հայ համայնքի անդամների նվիրատվությունների շնորհիվ։ Առնվազն 150,000 հավատացյալ իր ներդրումն ունի եկեղեցու վերականգնման գործում։ Առաջին պատարագը ծրագրված է մատուցել մարտ-ապրիլ ամիսներին։ 2020 թվականի ընտրություններին դեմոկրատական կուսակցության կողմից մասնակցելու հավակնություն է ներկայացրել սենատոր Բերնի Սանդերսը, ով օրերս հայտարարել է դրա մասին։ Հիշեցնենք, որ Սանդերսը մասնակցել էր 2016 թվականի դեմոկրատական կուսակցության նախնական ընտրություններին, սակայն զիջել էր նախկին պետքարտուղար Հիլերի Քլինտոն։ 77-ամյա սենատորի շուրջ համախմբվել են շատ կողմնակիցներ, վերջինս խոստացել է անվճար դարձնել կրթությունը քոլեջում և ընդլայնել կառավարության դերը բժշկական ապահովագրության հարցում։ Նա իրեն հարճակում է դեմոկրատ սոցիալիստ։ Նրա հետ մեկտեղ մի խումբ դեմոկրատներ ևս հայտարարել են իրենց տեկնացությունների առաջադրման մասին։ Վերջիններից թվում են սենատորներ Էլիզաբետ Ուորենը, Քորի Բուքերը, Էմի Կլոբաչերը, Քրիստեն Գիլիբրանդն ու Քամալա Հարիսը։ Սենատոր Սանդերսը իր առաջադրման մասին հայտարարել է իր աջակիցներին ուղղված էլեկտրոնային նամակի միջոցով, ուր խնդրել է իր կողմնակիցներին նախաձեռնել հասարակական շարժում հատուկ շահեր հետապնդող խմբերին հակազդելու համար։ Սանդերսը նախագահ Թրամփի ակտիվ քննադատներից է։ Իր կողմնակիցներին ուղղված նամակում նա որակել է Թրամփին որպես ԱՄՆ-ի պատմության ամենավտանգավոր նախագահ, հավելելով, որ առաջադրվում է ընդդեմ կեղծարարի, ռասիստի, սեքսիստի և օտարամերժի, ով Ամերիկան տանում է դեպի ավտորիտարիզմ և հարվածում ամերիկյան ժողովրդավարությանը։ Սանդերսը համարվում է ամենամեծ հեղինակությունը վայելող տեկնածու, սակայն առաջադիմական ուժերի շրջանում նա առերեսվում է մի շարք մրցակիցների հետ։ Լիբերալ շատ տեկնածուների առաջադրումը կարող է խանգարել Սանդերսին ստանալ նույն չափ աջակցություն, որքան նա ուներ 2016 թվականի ընտրությունների ժամանակ։ Նրան խանգարող մյուս հարցերից են նրա տարիքը և կանանց ու փոքրամասնությունների ձայները, որոնք գերադասել էին իրենց ձայնը տալ այլ տեկնածուի 2016 թվականի նախնական ընտրություններին։ Կանադայի մայրաքաղաքում ողոքի ակցիաներ են, հարյուրավոր մեքենաներ են հավաքվել խորհրդարանի շենքի մոտ։ Բեռնատարների, պիկապների, ավտոբուսների ավտոշարասյունը այստեղ է եկել անցնելով 3000 կիլոմետր։ Նման կերպ նրանք իրենց բողոքն են արտահայտում նավթային ոլորտում առկա խնդիրների վերաբերյալ։ Ինչն
Փարիզում լայնամասշտաբ բողոքի ակցիան անցկացրել ընդդեմ հակասեմիտական տրամադրությունների աճի։ Հրապարակում է հավաքվել ավելի քան 20,000 մարդ։ Սկզբում բողոքի ակցիան որոշել էին իրականացնել սոցիալիստները, սակայն ավելի ուշ նրանց էին միացել բոլոր կուսակցությունները։ Նմանատիպ ակցիաներ են կազմակերպել Ֆրանսիայի մյուս քաղաքներում եւս։ Ֆրանսիայի Մարսել քաղաքում տղամարդը դանակահարել է երկու անցորդի, ոստիկանների կրակոցներից հանցագործը սպանվել է, իրավապահները մի քանի ժամ արգելափակել են հարակից փողոցների երթևեկությունը։ Շվեյցարիայի Կրան Մոնտանա հանգստավայրում դահուկորդների խումբը ձնահոսքի տակ է մնացել։ Տարբեր տվյալներով նրանց թիվը 10-ից 12-ն է։ 4-ին հաջողվել է փրկել, 1-ի վիճակը ծանր է։ Փրկարարական աշխատանքներ են տարվում մյուսներին հայտնաբերելու ուղղությամբ։ Գործի են դրվել ուղղաթիռներ եւ կինոլոգների խմբեր։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։